Ով կմտածեր, որ մի օր ալիքը կնստի հաշմանդամի սայլակին։ Եթե շատ խոսես, դու կնստես այդ հաշմանդամի սայլակին ու կգնաս ուղիղ ձեր տուն։ Ագրեսիվ ես, հա։ Ես իմ տանը քեզ ավելի բարեհամբույր ունտունեցի։ Ինչ ես եկել։ Հարցեր կա։ Ես տանը հարցեր չեմ լուծում։ Նկատի կունենամ, հաջորդ անգամ։ Ուրեմն ես անգամ գնա ու կսպասենք հաջորդ անգամին։ Չես ուզում իմանաս ինչի համար եմ եկել։ Ուզում եմ, որ գնաս։ Ալիքը մենակ է, իսկ ես պիտի ալիքի կողքին լինեմ։ Ես քեզ համար ժամանակ չունեմ։ Աղբերը դա քեզ համար կարևոր թե տղեդ։ Տղուս անունը չտաս, անցանք։ Ուրեմն օգնի, որ անցնենք։ Համահանում ես արդեն, գագաս։ Համը դու ես անել տարիներ առաջ։ Տարիներ առաջ եղած է, ինձ համար մեռած է արդեն։ Բայց ոչ ինձ համար։ Ուրեմն դու էլ մտածի, եթե ոչ քեզ համար։ Դու էլ մտածելու բան ունես։ Այդ անցյալը քեզ էլ պիտի վախեցնի, եթե տղետ… Տղես ոչինչ պիտի չիմանա ու դու քեզ խելոք կպահես։ Իմ խելոք պահելը քեզից է կախված։ Դե քանի որ տղեն էլ ստեղ է, եկեք անկեղծած եկել, ինչ կլինի որ… Սա է քեզ կանչել։ Չէ, ես ճիշտն ասած չհրավիրված հյուրը։